Huysa Yerchangahi Shadak Shnuda Badriyarki Khoskeren Huysa Lusegen Baduhammane Vor Gdzaki Khavari Jinshman Dagyego Antsime Hokvuin Mech Huysa Urakhutyan Akhbyrne Հուսահատության ջնշման տակ եղողի սիրտը հանդարտեցնելու։ Հույսը Սուրբ Հոգուն շնորհքն է, ու անոր գործունեության արդյունքը մարդուս հոգուն մեջ մխիտարիչ Սուրբ Հոգին, որ կմխիտարե մեզ հույսով։ Հույսին հավատացող մարդը գտեսնե այն, ինչ որ ուրիշներուն անտեսանելի է։ Քրիստոսի հետ ոչ ոք հույսը չի գործընցներ։ Աստուծո հատկություններ իմանալով ոչ ոք հույսը չի գործընցներ։ Աստված ամենագարող է։ Աստված մեր ամենագալ հայրն է ու մեր բոլոր գարիքներն ու ցավերը գտեսնե։ Աստված է, որ իրավունք գնե զրկվածներուն ու հաց կուտա անոթիներուն ու գարցագե կապվածները, աստուծո հատկությունները, սիրողը, օգնողը, որոնցմով մենք մեր հույսը չենք գործընցներ։ Աստուծո խոստումներուն առջև մենք չենք գործընցներ մեր հույսը։ Ինչ կսե ան ամենագալը, աղկատներուն զրգանքին ու դնանքներուն հեծության համար, հիմա բիդի ելեմ գսե դերը, ազատության մեջ բիդի տնեմ զանիգա, որուն գպախցա, Սաղմոս 12:5 Գրնա ուշանալ, գրնա թանթաղիլ, սակայն անպայման քալու է։ Նույնիսկ եթե ան ուշանա մինչև գիշերվան 4-րդ ժամը, սակայն ան պիտի քա։ Հույս ունեցողին սիրտը խաղություն կդիրե ինչ որալ բադահի։ Եթե վրաս զորքի պանակ մի էլ է, սիրդս բիդի չվախնա։ Եթե ինձիտեմ բադրազմի բադրաստություն ըլա, թարցյալ ես վստահ բիդի ելամ, Սաղմոս 27:3 Հույս ունինք դերոչմով։ Հույս ունիմ անով, որ ըսավ, կեզի հետ բիդի մնամ, կեզի բիդի չթողում, ու կեզ անդես բիդի չնեմ, Հեսու 1:5 Հույս ունիմ անով, որ գսե, ահա ես ցեզի հետ եմ բոլոր օրերը, մինչև աշխարհիս վախճանը։ Հույս ունինք անով, որ գսե, եթե մայրմը գաթնգեր մանու գմորնա, ես քեզ բիդի չմորնամ, Եսայ 49:16
աստված, որ խոստումներ դված է, ու նույնիսկ ըսած է, թե ձեր գլխու մազերն իսկ հաշված են։ Այնքան ժամանակ, որ աստուծո խոստումները կան, ու ան հավադարիմ է իր խոստումներուն, ան գարելի բան է հույսը գործընցնելը։ Ինչ ալ պատահի, աստված ներկա է, աստված պիտի գործե, աստված գտեսնե։ Նույնիսկ եթե աշխարը շուրջդ նեղանա, անգսե գվերչանան այդ նեղությունները։ Այսպես պիտի չմնա, ու ամեն հարց իր լուծումը պիտի գտնե։ Աստուծո որդիները մշտապես հույսով կապրին, նույնիսկ եթե անոնք հույսը չնկատեն, համբերությամբ կգանխատեսեն հույսը։ Հույսի ապացույցները հավատքով է, որ կգանխատեսվին։ Եվ մարդիկ գսեն, ոչ, հաբա աստված ինչ գնե։ Աստված ձովուն մեջ ճամփա կպանա, ժայրեն չուր կջայքեցնե։ Աստված լրաց է, ոչ, աստված կգործե։ Գսեն, հաբա ինչպես աստված կգործե, ու աշխարը այս դակն ու վրայության մեջ է։ Աստված իր յուրահատուկ գործելակերպ ունի։ Դուն գտեսնես, թե աստուծո կամքը ուր պիտի հանքի։ Հույս ունեցողները մշտական ուրախություն կապրին։ Սուրբ գիրքը գսե, հույսով ուրախացեք, շարունակել ապրիլ ուրախությամբ հույսով։ Եթե դխուր անց մգտնեք, նստած ու գուլա, թմրած, հոգնած, որ գսե մերնիմ ավելի լավ է ինձի համար, հանցնվի մեղքին ավելի թյուրուն է, օգուտ մը չիգա ինձ մե, ես գործված եմ, ես ամեն ինչ գործընցուցի, այսպիսին խորքի մեջ հույսն է, որ գործընցուցած է։ Սուրբ գիրքը գսե, բայց դերոջը ապավողներուն հույսը և ուժը պիտի նորոգվի, և անոնք արձիվներու պես թևերով վեր պիտի ելեն, պիտի վազեն ու չթույլնան, պիտի քալեն ու չհոգնին։ Եսայ 40:31։ Ահա այսպես պետք է ըլլա։ Անիգա է, որ հոգնածին ուժ գուդա, ու կարողություն չունեցողին շատ զորություն կհասցնե։ Եսայ 40:29։ Մեր աստվածը հրաշակործ աստված է, արձիվներու գնորոք է երիտասարդությունըց, կեզ չար համարհեր։
եւքեզ չի լքեր։ Բացարձակապես հուսը հադելու իրավունք չունինք։ Մենք չենք ծախողիր։ Աստուծո որդիներուն համար անհնարին է ծախողությունը։ Նույնիսկ եթե մեր արդակին մարմինը բջացումի ենթարկվի, մեր ներքինը գնորոգվի օր ըստ օրե։ Անհնար է ծախողությունը, նույնիսկ եթե աշխարը մեր շուրջ նեղեմ ես, անհնար է հուսահատությունը։ Խոստացողը Աստված ինքն է, ու Աստված հավադարիմ է իր խոստումներուն։ Մարդոց համար անգարելին, Աստուծո համար գարելի է։ Ամեն։